Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկ։ Լսում եք, պարոն Փաշինյան։ Ասում ինչ արձագանք ունեք Ադրբեջանից կապված ձեր ռազմավարական առաջարկի հետ, որ սահմանագծում սահմանազատումից հետո չփորփրել, թե ով որտեղ է ապրել, հանգիստ թողնել միմյանց, փակել թեման։ Եթե չունեք արձագանք դեռ, ինչ եք ակնկալում, հաշվի առնելով նաև այն, որ բառացիորեն օրեր առաջ Ադրբեջանում Արևմտյան Հայաստան, ներողություն, Արևմտյան Ադրբեջան խորագրով ցուցահանդես էր բացվել։ Դե Հայաստանի Հանրապետությունում ինչքան խոսվում է Ղարաբաղի վերադարձի, Ղարաբաղը վերադարձնելու մասին, այնքան Ադրբեջանում դա լինելու է։ Եվ հակառակն էլ կարող ենք իհարկե ասել։ Ես կարծում եմ, որ դա մի առաջարկ է, որը պետք է ուղղակի իրագործվի և իրագործվելու է։ Այդտեղ ինձ պետք չէ արձագանք Ադրբեջանից, որովհետև ճիշտ բանաձևը, երբ որ ճիշտ տեղում ճիշտ ձևով դնում ես, ինքը սկսում է աշխատել։ Ինչի ես դա բանակցային նրբությունների մեջ արձագանք, այո, եւ նախաստորագրված խաղաղության համաձայնագիր այդ արձագանքն է, արդեն իսկ վավերացված սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը այդ արձագանքն է եւ այլն եւ այդպես շարունակ։ Խաղաղությունը այդ արձագանքն է։ Ես Ադրբեջանի անունից չեմ կարող խոսել։ Ես կարող եմ ասել մեր ռազմավարական պատկերացումները պրոցեսի մասին եւ կարող եմ արձանագրել, որ արդեն բավականին երկար ժամանակ ռազմավարական մեր պատկերացումները գետնի վրա իրականության մեջ տալիս են արդյունք։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Սիվիլն է։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գնդակահարվել են հայ գերիներ, խոշտանգվել են և դաժանաբար սպանվել են հայ կանայք։ Անդրադառնալով իրական, ոչ թե պատմական արդարությանը, արդյոք դուք պատրաստ եք հրապարակայնորեն հանձնառություն ստանձնել աջակցելու Հայաստանի Հանրապետության տարածքում կատարված պատերազմական հանցագործությունների պատժմանը, նույնիսկ եթե դա վերաբերի ադրբեջանական ռազմական և քաղաքական էլիտային, եթե այո, ինչպես եք պատկերացնում այդ հանձնառության իրականացումը և որոնք կլինեն ձեր առաջիկա քայլերը այս երկու ամիսներին։ Գիտեք ինչ, մեր առաջիկա երկու ամիսներին ի՞նչ է սպասվում։ Երկու ամիսը արդեն ընտրություններից հետո է։ Այսօր ամսի 23-ը չի։ 1.5 ամիս։ Գիտեք ինչ, ես էլի ուզում եմ այդ թեմաներին, ես ընդհանրապես ինքս ինձ համար պինդ որոշել եմ, որ այդ թեմաներին ես անդրադառնալու եմ մաքսիմալ շիտակությամբ, մաքսիմալ։ Եվ ինչպես նախորդ հարցին ի պատասխան ասացի, այդ ամեն ինչը երկսայրի սուր է։ Եվ մենք չպետք է մոռանանք Նոր Կտակարանի ուղերձը։ Ինչ դատով դատվենք, նույն դատով դատվելու ենք։ Ինչ չափով չափենք, նույն չափով չափվելու ենք։ Եվ ես համաձայն չեմ, որ մենք հիմա ես ու դուք իրար աչքերի մեջ նայենք եւ իրար խաբենք։ Ու առավել եւս խաբենք մեր ժողովրդին, որովհետեւ երկսայրի սուր է, որովհետեւ այդ խոսույթները հիմա, այդ խոսույթները գոյություն ունեն եւ փաստերը, իմիջիայլոց, փաստերը, որով մեկը դա չի ժխտում, բայց մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Մենք պետք է հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Եվ հենց այդ է թակարդը, որից մենք չենք կարողանում դուրս գալ։ Իմ կարծիքն այն է, որ այդ թակարդից պետք է դուրս գալ եւ մենք դուրս ենք գալիս այդ թակարդից։ Մենք մեր յուղի մեջ պետք է տապակվենք, ամեն մեկս մեր յուղի մեջ պետք է տապակվենք, բայց մենք պետք է մեր պետությունները, մեր սերունդներին ազատենք, ազատենք այդ հոգսից։ Մենք պետք է հարգանքով ինչ։ Ուրեմն ինչքան մենք ենք մեղադրում, այդքան մեզ են մեղադրում։ Մենք պետք է հասկանանք ինչ ենք անում այդ դիրքորոշումը։ Ռազմավարական գործարքը դրա մասին է։ Ինչի ձեզ թվում է ձեր իմացած պատմությունը միակն է, էլ ուրիշ պատմություններ ուրիշ տեղերում չկա։ Եթե դուք հիմա կնայեք իմ աչքերի մեջ եւ կասեք, որ ոչ չկան ուրիշ պատմությունների մեջ, առնվազն դա ազնիվ չի լինի։ Հարգելի Բոլոր գիտեք, էլի եմ ասում, խոսքը ընդհանրապես կոնֆլիկտի մասին է։ Խոսքը ընդհանրապես կոնֆլիկտի մասին է, որովհետև այդ ճանապարհներով գնալը նշանակում է ոտք դնել մի ճանապարհին, որտեղ պատերազմը եւ կոնֆլիկտը անխուսափելի են։ Դա կոնֆլիկտը վերածնելու ճանապարհ է։ Եվ հիմա ամեն տարբեր կողմերից բան, հիմա տարբեր կողմերից, այդ թվում միջազգային որոշ գործող անձինք այնպիսի հայրենասիրական, հայաստանյան հայրենասիրական ճառեր ու կոչեր են անում, որ նույնիսկ կարելի է հուզվել։ Մենք պետք է առերեսվենք մեր պատմության հետ։ Հերիք ա մենք պատմության կեսին նայենք։ Չենք կարա գրքի էջը սենց կեսը փակենք, ասենք մենք մենակ ձախ կամ աջ կողմի, ձախ ձեր կողմից, աջ իմ կողմից, կամ չգիտեմ, էական չի։ Մենք մենակ աջ կամ ձախ կողմն ենք կարդում էջի, այն շարունակությունը չենք կարդում։ Պետք է թուղթը հանել եւ կարդալ ամբողջ էջը։ Մենք ունենք այդ համարձակությունը։ Ես ունեմ այդ համարձակությունը։ Կա, 2 րոպե կա։ Եվրոմեդիա 24։ Պարոն Փաշինյան, վերջերս Ադրբեջանի արտաքին գործերի նախկին նախարար Ես իհարկե 2 րոպե պլյուսով էի դրել։ Մամեդյարովն էլ հայտարարություն տարածել այստեղ սպասվող ընտրությունների վերաբերյալ, այդպես հասկանալի չէր, այստեղ սոցհարցումներ են իրականացրել, հա, ինչի հիման վրա նման հայտարարություն անում, որ ձեր շանսերը ավելի մեծ են, այնտեղ երկրորդ նախագահի հետ կապված էր ասում, որ շանս չկա կոնսոլիդացիայի, այդպես դիտարկումներ էր անում, կանխատեսումներ այստեղ ընտրությունների վերաբերյալ, քանի որ դուք հաճախ եք, հա, խոսում, օրինակ, արտաքին միջամտության մասին ընտրություններում, հետախուզական ծառայությունն է այստեղի խոսում այդպես վտանգների մասին, հիբրիդային պատերազմ, որը դուք խոսում եք, իշխանության մյուս ներկայացուցիչներն էլ, հա, ուղղություն տանում են ռուսական կողմ։ Հիմա դուք սա հենց միջամտություն չեք համարում սպասվող ընտրություններին, ինչ տեղեկություն կա, միգուցե այստեղ սոցհարցումներ են, հա, իրականացվում ադրբեջանական կողմից, եւ քանի որ նաեւ շատ եք, հա, այսպես ասում, ընդդիմադիր մյուս ուժերին, օրինակ, ռուսական կողմից ֆինանսավորող կամ այսպես շարունակ, հիմա այս տրամաբանության մեջ այս հայտարարությունը ինչպես կարող եք դիտարկել։ Գիտեք, այդ հայտարարությունից կարծում եմ վերաբերյալ մեկնաբանություն ուզեք հայտարարության հեղինակից։ Ես չեմ կարծում, թե այն մակարդակի հայտարարություն է, որ ես պետք է մեկնաբանեմ։ Շնորհակալություն։ Պատասխանեցի ես ձեր հարցին։